Ֆորտունայի եթերում իրադարձային օրն ամփոփում է մոլորակ լրատվականը, ես Գոհար Մովսիսյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես Վանաձորում այսօր տեղի է ունեցել աշխատանքի տոնավաճառ, հերթական անգամ հանդիպման հնարավորություն ստացած գործատուներն ու աշխատանք փնտրողները, ինչ արդյունքներ են արձանագրել, պարզել է Անահիտ Կարապետյանը։ Մելինեն մանկավարժ նկարչուհի աշխատանքի տոնավաճառին մասնակցությունը առաջին անգամ վաղ առավոտից արդեն հասցրել է ուսումնասիրել առաջարկվող աշխատանքների տարբերակները, համոզված է, որ իրեն հարմար աշխատանք էլ կգտնի։ Տարբերակներ շատ կային, ուղղակի կան ոլորտներ, որոնք ես ինձ չեմ տեսնում, քանի որ նկարչում եմ կուզեի կամ էտողությամբ, կամ ինչ-որ դիզայներական կամ ձևավորող, չգիտեմ, թե չէ տարբերակներ շատ կային։ Հա, իհարկե, եկել եմ շատ մեծ հավատով, ոչ թե ուղղակի եկել եմ գալու համար։ Աշխատանքի տոնավաճառն աշխատանք փնտրողների համար հնարավորություն է ստեղծում միաժամանակ հանդիպել մասնագետների պահանջ ունեցող բազմաթիվ գործատուների հետ, զրուցել նրանց հետ, ծանոթանալ նրանց կողմից ներկայացվող պահանջներին, նաև պետության կողմից առաջարկվող զբաղվածության ծրագրերին։ Արդյունքում գործատուները, ունենալով մեծ ընտրության հնարավորություն, հաջողությամբ կարողանում են համալրել իրենց ընկերությունների թափուր աշխատատեղերը։ Տոնավաճառը ընդհանուրը կարևոր, որ աշխատողն ու աշխատող փնտրողը կարան իրար հանդիպել, հույսով եմ ես այստեղ կգտնեմ այն մարդուն, ում փնտրում եմ։ Էպրիկոտ ընկերությունը աշխատում առաջարկում է նկարչու նկարիչների տեղ, որ փայտի վրա պետք է նկարեն, նաև կտրողի, որ լոբզիկով պետք է կտրի։ Մենք ներկայացնում ենք Վանաձորի պետական բժշկական քոլեջը, այսօրվա դրությամբ ունենք 5 աշխատատեղ, քիչ կոկորտ ականջաբան, հոգեբուժ, նյարդաբան, ակնաբուժ եւ ռեանիմատոլոգ։ Վանաձորում 2017 թվականի սեպտեմբերի 1-ի դրությամբ աշխատանք փնտրողների թիվը կազմում է 4353 անձ, գործազուրկների թիվը 4229։ Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնի կողմից տարեսկզբից աշխատանքի է տեղավորվել 324 անձ։ Մարզի զբաղվածության տարածքային կենտրոնների կողմից աշխատանքի տեղավորված անձիկ աշխատում են հիմնականում արդյունաբերության, մեծածախ և մանածախ առևտրի, ավտոմեքենաների և մոտոցիկլների նորոգման ու սպասարկման այլ ծառայությունների ոլորտներում։ Աշխատանքի 12-րդ տոնավաճառին մասնակցություն ունեցել ցանտտասյան տարբեր ոլորտներ ներկայացնող թվով 31 գործատուներ, որոնց կողմից ներկայացվեցին շուրջ 376 թափուր աշխատատեղ, դրանցից 311 առկա եւ 65-ը սպասվելիք։ 12-րդ ավանդական դարձած տոնավաճառն է, այսօր մասնակցեցին 36 գործատուներ, այդտեղ նաեւ այսօր հրավիրել ենք Վանաձորում գործող բոլոր բարձրագույն և միջին մասնագիտական ուսումնական հաստատություններին, ակնկալիք ունենալով, որ նրանք կներկայացնեն նաև իրենց մասնագիտությունները և երիտասարդների համար, դպրոցահասակ բարձր դասարանի աշակերտների համար այս տոնավաճառը կլինի նաև մասնագիտական կողմնորոշման խնդիր կլուծի, այսինքն մարդիկ, երեխաները, աշակերտները կողմնորոշվեն, ուր են գնալու, որտեղ են ուսուցանվելու և ինչ մասնագիտություն են ստանալու։ Ակտիվություն կա և գործատուների կողմից և աշխատանքընտրողների կողմից, և եթե այսօր գոնե 5 հոգի, 10 հոգի իրենց աշխատանքը գտնեն, դա մեզ համար և իրենց համար, իրենց ընտանիքների համար կլինի մեծ ձեռքբերում, հաղթանակ։ Համամիտ եմ, եթե իհարկե յուրաքանչյուր մասնագետ գտնի իրեն համապատասխան աշխատանք, դա գովելի է, նման առիթները շատ լավ է, որ կազմակերպում են։ Միգուցե մարդիկ կան, որ գտնում են իրենց համապատասխան աշխատանք։ Բանվորից մինչև բժիշկ, մատնահարդարից մինչև ինժիներ աշխատանքի տոնավաճառի մասնակիցները զրուցելով գործատուների հետ լրացնում են հայտն ու սպասում բարի լուրի, որ կգտնեն աշխատանք։ Հենց այս նպատակի համար էլ կազմակերպվում են նմանատիպ տոնավաճառները, որպեսզի գործատուի ու աշխատանք փնտրողի միջև կապ ստեղծվի, որն էլ կտա հաջողված արդյունքը։ Անահիտ Կարապետյան, Արայն Ավագյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Հերթական ներդրումը Կարապետյանների ընտանիքի ֆինանսավորմամբ և ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ։ Մի շարք ծրագրերի իրականացման համար ներդրվել է շուրջ 200 միլիոն դրամ։ Մանրամասնում է Սարգիս Գոքորյանը։ Դաշում են կողքին զենքը ուսին, քայլում էր զգուշ լուսանի պես, որ թշնամին չնկատի նրան։ Նայում էի վստահ քայլքին, նրա արծվի սուր հայացքին, թող դողդողա մեր դարավոր ոսոխը,
հերոսներ, որոնք անմահացան հայրենիքը պաշտպանելիս, հերոսներ, ովքեր չխնայելով իրենց կյանքը կռիվ տվեցին թշնամու դեմ եւ այդ կռվից կենթանի չվերադարձան, բայց կարողացան կենթանի թողնել երկրի սահմանների ամբողջականությունը։ Նրանց ծխրանքները այսօրվա զինվորականների ու կամավորների համար մի ամբողջ գիտություն է, փորձ ու օրինակ։ Արցախյան հերոսամարտում, հայրենական մեծ պատերազմում եւ կռվի այլ թեժ օջախներում մարտնչած բազմաթիվ հերոսների վերջին հանգրվանը Վանաձորի Պանթեոնն է, որի շատ հատվածներ ժամանակի ընթացքում վնասվել, ավերվել էին։ Տարիներ շարունակ ունենք խնդիր Պանթեոնի հետ կապված, նախկին եղել է գերեզմանները կառուցվել են, բայց արդյունքում կառուցվել են վատորակ քարից, տուֆից են կառուցել, որը քայքայվել է ժամանակի հետ ու հիմա շատ գերեզմաններ դարձել են ուղակի հողաթմբեր։ Եվ վերջին շրջանում Կարապետյանների ընտանիքը Տաշիր բարեգործական միության մեզ սատարկանգնեց, ինչպես նաև Քարորիայի ժամանակ սատարկանգնեց 180 ընտանիքի։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ Պանթեոնում բարեկարգման աշխատանքները շարունակվում են, արդեն բարեկարգվել է 6 հուշահամալիր, եւս 6-ի աշխատանքները շուտով կմեկնարկեն։ Ըստ տեղեկությունների, կան հերոսներ, ովքեր հարազատներ չունեն մինչև անգամ այնպիսիք, որ ազգությամբ հայ չեն եւ գերեզմանել չունեն։ Ըստ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի, այդ հերոսներին հարգանքի տուրք մատուցելու եւ նրանց հիշատակը վառ պահելու համար առաջին հերթին պետք է լինեն վայրեր, որտեղ այսօր Վասերունդը ծաղիկներ կխոնարի։ Եվ ուրախ ենք, որ նրանք նույնպես ունեցան գերեզման եւ նրանց հիշատակը մնաց, որ ցանկացած պահի էլ, երբ որ նրանց հարազատներից ինչ-որ մեկը գա, կարող ենք բարձ ճակատով նրանց հասցնել, որ նրանց տղաները անհիշատակ չեն զոհվել։ Նաեւ ունեինք մի զոհված տղա Գրոզնուց, նրա գերեզման ավելի շուտ ենք սարքել, Հովանեսովի գերը, որը Լեռնային Ղարաբաղի Դիլաղարդայի շրջան մինք իրեն պայթեցրեց, 2 տարի առաջ գտանգ մորը բերեցինք Պանթեոն, տեսավ իր տղայի գերեզմանը, քարը։ Կարապետյանների ընտանիքի կոմից բազմից անգամ շատ մեծ աջակցություն է ցուցաբերվել է նաև մեր քարորյա պատերազմի ժամանակ, որը եւ ներկա եմ եղել մեր քաղաքի Վանաձորի տղաները, այն մեր ցավոտ տեղը, ամենացավոտ տեղերից մեկը, որ մեր ընկերների գերեզմանները քանդված վիճակեր, շատ տեղեր փորձել են, մարդիկ ինչքան հնարավորություն ունեին օգնեմեն, բայց մեծ ծախսերի հետ էր կապված, լապրեն իրանք հասան, ձեր մեկնեցին։ Կարապետյանների ընտանիքի ֆինանսավորմամբ լայնածավալ աշխատանքներ են իրականացվում նաև Վանաձորի բազմաբնակարան շենքերում, մասնավորապես բարեկարգվում են շենքերի շքամուտքերը եւ ենթակառուցվածքները։ Առաջին տեղում հնամաշ հոսանքալարերի եւ այլ կոմունիկացիաների փոփոխությունն է, որոնց ներկայիս վիճակը մեծ վտանգ է հանդիսանում շենքերի հարյուրավոր բնակիչների համար։ Մինչ օրս բարեկարգվել է 20 շենքի շքամուտք, 40-ի աշխատանքները այժմ ընթացքի մեջ են։ Ընդհանուր առմամբ առավել անվտանգ տեսքի է բերվել շուրջ 150 շքամուտք։ Հնի հետ համեմատ, օրինակի համար, տեղադրված են պատուհանագոքերին հաշվիչային արկղերը, ինչը նախ քչացնում է լուսավորությունը մուտքային հատվածներում եւ անվտանգության տեսանկյունից նպատակահարմար չի պատուհանի մոտ լինի, այսինքն խոնավություն, անձրև եւ այլ չնախատեսված դեպքեր։ Հիմա ավելի ապահով տեղեով մուտքի հիմնականում ձախ պատերին ենք մոնտաժում, որտեղ նախնական խանգարող հանգամանքներ չկան։ Այնտեղից առանցին արդեն պլաստմասե պատյաններով փակված, ապահով հավելյալ նաև զիպ փականներով ձգվում է ամեն բնակարան հնդեստ հնարավորության առանձին էլեկտրական հոսանքի լարերը մուտք ենք անում, որտեղ չկա, մոնտաժում ենք ըստ տեղի հարմարավետության։ Ներկապային կա նախագծում մոտ 40 շենք, որտեղ պետք է կատարվի այս աշխատանքները։ Նախնական սկսել ենք 2-3 շենքից, մեկուսացումը իր ռեզինային իզոլացումը, մեկուսացումը, որ կա նախկին լարերի, արդեն որոշակա, որ փտած են, հնացած են, ճակտված են, դրանք կարճ միացման հետևանքներ կարող են դառնալ, նորերը բոլորովին նոր արտադրության ավելի ապահով ալյումինե լարերով մոնտաժը կատարվում է, ինչը ավելի ապահով է դարձնում։ Առաջ վտանգա օր էր, որովհետև սահպրոդները բացեր, շիտը բացեր։ Հիմի շատ ապահով է։ Ու Կարապետյանների քայլը այնքան է ողջունելի, որ կարողանում են բանը, այդ ամեն ինչը
համակրվեց ցուցատալի ամեն ինչը տեղը-տեղին։ Եվ Արհասակես թաղամասի անունի շնորհակալություն եմ հայտնում Կարապետյանի ընտանիքին, ինչի համար որ էլեկտրական ցարքավորումները բերեցին, տեղադրեցին մեր թաղամասում, ես կոնկրետ մեր շենքի անունից կխոսեմ, դարձել է ավելի անվտանգ, ավելի հարմարավետ է, պոտենցիալ վտանգ էր ներկայացնում նախկինում, թե երեխաների համար, թե բնակիչների և թե շենքի համար, հիմա ավելի ապահով է, մենք էլ մեզ ապահով ենք զգում, կարողանում ենք նույնիսկ յուրաքանչյուր ստուգել մեր բնակարանի լույսը ինչ վիճակում է, այնպես որ շատ լավ գործ է արված։ Վերնշված աշխատանքների համար Կարապետյանների ընտանիքը ներդրել է շուրջ 200 միլիոն դրամ։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավաքյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, եթերում Մոլորակի հավելվածն, այսօր խոսելու ենք շախ կամ ծրագրի մասին, որը անուն լինելուց զատ նաև հապավում է։ Այն իրենից ենթադրում է շուկա, արդյունք, ղեկավար, գին, ապրանք, մարկետինգ։ Ինչ է իրենից ներկայացնում ծրագիրը, կփորձենք պարզել մեր հյուրերից։ Մինչ այդ տեղեկացնեմ, որ ծրագիրն իրականացվել է Ջինիշյան հիշատակի հիմնադրամի և Գալուս Գյուլբենկյան հիմնադրամի կողմից իրականացվող ակտիվ երիտասարդները հանուն փոփոխության ծրագրի շրջանակներում, որի նպատակն է համայնքների երիտասարդներին դարձնել քաղաքացիական հասարակության լիիրավ անդամներ։ Իսկ ժողովրդավար երկիր կառուցելու համար առաջնորդվում են երեք ուղություններով՝ մարդու իրավունքներ, բնապահպանություն և տնտեսական զարգացում։ Այժմ ներկայացնեմ իմ հյուրերին՝ Շարգամ ծրագրի ղեկավար Մարիաննա Ալեքսանյան և ծրագրի համակարգող Էլիզա Պետրոսյան։ Բարև ձեզ։ Կցանկանամ ներկայացնեք, ինչ ծրագիր եք իրականացրել, ինչ փուլերով է այն անցել և ներկայում որ փուլում է գտնվում։ Այն իրենից ներկայացնում է մարքեթինգային համալիր հետազոտությունների ամբողջություն, որի նպատակն է աջակցել տեղական բիզնեսներին շուկայում ինքնադրսևորվելու և նոր սեգմենտներ ձևավորելու մեր խմբի թիմի անդամների միջոցով։ Սկզնական շրջանում, քանի որ շատ էին հայտատումները ծրագրին մասնակցելու համար, մենք փորձել ենք ընտրել այնպիսի երիտասարդների, որոնք ավելի շահագրգռված էին տեղական արտադրանք շուկայում ներգրավելու, սեգմենտ ձևավորելու համար և իհարկե մոտիվացված էին այդ ամենը ավելի արագ և կարճ ժամանակում իրականացնելու։ Սկզնական շրջանում ունեինք 12 երիտասարդներ, որոնք ծրագրի հաջորդ փուլերի ընթացքում ինքնստինքյան դուրս մնացին ծրագրից կախված տարբեր հանգամանքների հետ։ Այդ հանգամանքներից նշեմ հետևյալները՝ շահագրգռվածության նվազեցում, մոտիվացիայի պակաս, ծուլություն, ինչի՞ չէ նաև, նրանցից մնացին 7-ը, որոնց հետ արդեն մեր աշխատանքները շարունակվեցին և սկսեցինք հետազոտություններ իրականացնել։ Այնուհետև վերջնական փուլում մնացել են 4-ը, քանի որ մեր բիզնեսները 4-ն էին, մենք նախատեսում ենք, որպեսզի վերջնական փուլում իրենց ուժերը ցույց տային տեղական շուկայում 4 երիտասարդներ և հետագայում այդ 4 երիտասարդները հնարավորություն կունենան նաև լուրջ առաջարկների դեպքում աշխատել տարբեր բիզնեսների հետ, հիմնականում այն 4 բիզնեսների, որոնք ընդգրկված են մեր ծրագրում։ Շնորհակալություն, այժմ հարցս ուղղեմ Էլիզային։ Ցանկանում տեղեկացնեք, որն է ծրագրի գլխավոր նպատակը և արդյոք հասել եք ցանկալի արդյունքին։ Այո, ծրագրի նպատակը աջակցել երիտասարդ մասնագետներին տեղական արտադրանքի ճանաչելիության բարձրացման գործնական քայլերի մշակման գործում։ Եվ իհարկե մենք արդեն իսկ հասել ենք ցանկալի արդյունքների, քանի որ ունենք 4 նորավարտ մասնագետներ, ովքեր մեր բիզնես խորհրդատուի հետ մշակել են մարքեթինգային քայլեր մեր 4 գործատուների համար։ Ուզում եմ նաև նշել 4 գործատուների գործունեության ոլորտը, դա երկու կաթնամթերքի արտադրությունն է, մեկ կիսաֆաբրիկատ և մեկ գետնանշի արտադրությունը։ Արդյունքում ունենք մեր 4 երիտասարդ մարքետոլոգները, ովքեր ստացել են շուկայագիտության ոլորտում բազմաթիվ գիտելիքներ և հմտություններ և հետագայում իհարկե իրենք կարող են դա կիրառել, այսինքն դա նրանց համար հավելյալ փորձ է, աշխատանքային փորձ է, այսպես ասած։ Ուրեմն երկրորդ արդյունքը դա այն է, որ մշակել ենք հարցաթերթիկ, որի արդյունքում վերջնական փուլում մենք այս 4 բիզնեսների համար կազմել ենք մարքեթինգային հետազոտություն, արդեն հանձնել ենք իրենց։ Եվ ունենք նաև մեր ամենակարևոր արդյունքներից մեկը, դա իհարկե մեր
18 fast marketing-ային քայլեր ուղեցույցն է, մինի ուղեցույց այսպես ասած, որտեղ իհարկե, այսպես ասեմ, նշված է մեր ծրագրի հիմնական նպատակը, թիմի կազմը և այսպես մարկետինգային հաջորդական քայլեր են։ 18 կետից բաղկացած մարկետինգային քայլեր։ Այո։ Արագ, կարևոր։ Արագ քայլեր։ Որոնք ցանկացած պարագայում, նույնիսկ պայուսակում կարող ենք մենք պահել, ու ինչու՞ չէ նաև մեր բիզնեսը սկսելու գործում շատ մեծ օգուտ մեզ կտա։ Շատ լավ։ Այս ծրագիրն իրականացնելիս ովքեր են արդյոք ձեզ աջակցել և ունեցել եք խոչընդոտներ, արդյոք բախվել եք խոչընդոտների ու ինչպես եք դրանք հաղթահարել։ Առանց խոչընդոտների ինձ թվում է ոչ մի բան չի լինում։ Դե հիմնականում մեզ աջակցություն են ցուցաբերել այն 12 մասնակիցները, որոնք ի սկզբանե ներգրավված էին ծրագրի մեջ, թեև նրանք ընթացքում քիչացան, դուրս մնացին ծրագրից, բայց մեկ է, նրանք շփվում էին մեզ հետ, խորհուրդներ էին հարցնում, փորձում էին մեզ ինչ-որ կերպ աջակցել, եթե ասենք դրա կարիքը լինում էր, եղել են նաև հանդիպումներ, որ խնդրել են, որ մեզ միանան, անկախ այն հանգամանքից, որ իրենք ծրագրում չեն ընդգրկվել և հետագա փուլերին չեն մասնակցել։ Մեզ աջակցել են այն 4 բիզնեսները, որոնք ներգրավված էին ծրագրի մեջ։ Իհարկե մեր բիզնես խորհրդատուն, որը բացի այդ 4 բիզնեսների, նաև հանդիպումներ է կազմակերպել այլ բիզնեսների հետ, որպեսզի ավելի մեծ փորձառություն, հմտություններ տա այն մասնակիցներին, ովքեր որ ներգրավված էին։ Իսկ այն խոչընդոտները հիմնականում ծուլություններ, որ նրանց մոտ մեկ-մեկ նկատվում էր, քանի որ շատ բարդ է ինչ-որ մեկին փորձել առաջ մղել, նրա համար բրդող օղակ հանդիսանալ, որ նա կարողանա ինչ-որ քայլեր անել, եթե դրա համար նա մոտիվացված չէ։ Իսկ ինչ քայլեր եք ձեռնարկել այդ երիտասարդներին ավելի մոտիվացնելու, ավելի իրենց նպատակին մոտեցնելու, խրախուսելու համար։ Կազմակերպել ենք ուրեմն այսպիսի բաներ, հիմնական թիմային աշխատանքներ, որպեսզի կարողանանք թիմ ձևավորել։ Քանի որ մեր գործունեությունը այնպիսին է, որ առանց թիմի ոչ մի բան չենք կարող իրականացնել, բաց տեղերը փակելու համար ես և Էլիզան ամեն ինչ արել ենք թիմ ձևավորելու համար։ Այսօր մենք կարող ենք ասել, որ մենք իրոք ունենք թիմ, որոնք ցանկացած պահի կարող են միասին ինչ-որ գործ ավարտին հասցնել և մինչև վերջին փուլը դա տանել։ Այն նախնական զրույցում պարզ դարձավ, որ ծրագիրն ունեցել է նաև կրթական բաղադրիչ։ Կոնկրետ որ բաղադրիչի մասով է ձեր նպատակը լիովին արդարացել և որ բաղադրիչն է ավելի դժվար իրականացվել։ Քանի որ ծրագիրն ուներ նաև կրթական բաղադրիչ, նախատեսում էր իրականացնել մի շարք դասընթացներ մեր փորձագետի հետ միասին։ Փորձագետը նրանց ամբողջական գիտելիքներ է տվել, հարկային օրենսգրքի, մեր տեղական շուկայում ճիշտ գին որոշելու համար, քանի որ ցանկացած շուկա ունի իր առանձին սպեցիֆիկան, այդպես ասենք, գնային առումներով, դրա հետ կապված նրանք լիովին կարող ենք ասել, որ պատրաստի մասնագետներ են, քանի որ սովորել են այնպիսի բիզնես գաղտնիքներ, որոնք մեզ համալսարաններում չեն տալիս։ Քանի որ համալսարաններում մենք սովորում ենք ընդհանրապես որտեղից սովորենք գիտելիք, որտեղից վերցնենք, ինչ գիտելիքներ, որ գրքից կարդանք, մենք չենք ունենում սովորաբար հմտություններ դրանք կիրառելու համար։ Ծրագրի ընթացքում երիտասարդներին մենք տվել ենք այդ հնարավորությունը ինքնադրսևորվելու համար։ Եթե ունեն առաջարկ, այդ առաջարկը ներկայացնելու և առաջարկը մինչև վերջնական փուլի հասցնելու։ Կրթական ոլորտում ունեցել ենք դժվարություններ, ես չէի կարող դրանք դժվարություններ համարել, որովհետև որպեսզի այդպեսին չեն եղել, քանի որ նրանք արդեն պատրաստի մասնագետներ էին և ինչ-որ բան սերտելը, սովորել է իրենց համար մասնագիտական առումով, դրա առանձնահատուկ դժվարություն չէր կազմում։ Ընդհանրապես ժամանակի խնդիրն էր, որ որոշ մասնակիցներ նաև փորձում էին այլ վայրերում աշխատանք գտնել, քաղաքից բացակայելու և նմանատիպ այլ խոչընդոտներ են եղել, բայց ոչ խնդիրներ։ Շատ լավ։ Կարելի ասել, որ համատեղելն էր հիմնական դժվարությունը կայանում, որովհետև մեծ մասը ուսանող էին, մեծ մասը արդեն վերջնական փուլում իհարկե, քանի որ ամռանն է եղել ծրագիրը,
հիմնական խոչընդոտը հանդիսացել արդեն աշնանային այդ հատվածում, համատեղելն է դժվար եղել ժամանակի առումով, բայց քանի որ մեր մասնակիցները շատ շահագրգռված են եղել, նրանք, այսպես ասած, առաջնայինը դասել են այս ծրագիրը և փորձել են համատեղել ու հետագայում արդեն ոչ մի խոչընդոտ այլևս չենք տեսել, վերացրել ենք բոլոր խոչընդոտները, այսպես ասած։ Շատ բարի, այդուք նշեցիք, որ 4 գործազուները պատրաստ են համագործակցել ձեզ հետ, եթե համապատասխան նախագծեր ներկայացվեն։ Պատրաստվում եք արդյոք դուք նմանատիպ նախագծեր ներկայացնել և եթե կան նախագծերը, կոնկրետ որ ուղղվածությամբ են դրանք։ Մենք ներկայացրել ենք երևի թե ամենակարևոր բանը իրենց բիզնեսի համար, դա մեր թիմի կողմից կատարված մարքեթինգային հետազոտությունն է, որը կարծում եմ նրանց համար մեծ ուղղորդում կլինի հետագայում իրենց բիզնեսների, այսպես ասած, բացասական կողմերը, մինուսները բացահայտելու և իհարկե դրանք արդեն կարգավորելու համար։ Հետազոտությունը նրանց հնարավորություն կտա ճիշտ որոշելու իրենց ապրանքի դերը հիմնականում մեր վանաձորյան շուկայում, քանի որ այսօր շատ կարևոր է, որպեսի բնակիչը, հատկապես վանաձորի բնակիչը, գնի վանաձորյան արտադրանքը։ Այսօր շատ են այլ քաղաքներից ներկրվող, ես չէի կարող ասել դա ներկրվող, դե մի քիչ սխալ կլինի, ուղղակի մեր շուկան ներթափանցում են այնպիսի ապրանքներ, որոնք արտադրվում են այլ քաղաքներում։ Մեր քաղաքը ունի մեծ պոտենցիալ իր ապրանքը հանրությանը ներկայացնելու համար, բայց քանի որ մրցակցությունը այդքան էլ ազնիվ չէ, նրանք հետ են մնում դրանից, իսկ մեր մարքեթինգային հետազոտությունը հնարավորություն կտա մեր առաջարկների միջոցով որոշակի քայլեր ձեռնարկել հանրությանը ավելի հասանելի դառնալու համար։ Շնորհակալություն։ Եվ ևս մեկ հարց, արդյոք այս ծրագիրը շարունակություն կունենա։ Ծրագիրը, ինչպես յուրաքանչյուր հաջողված ծրագիր, բնականաբար կունենա շարունակություն, քանի որ մեր 4 մասնակիցները ձեռք են բերել ծրագրի ընթացքում բազմաթիվ գիտելիքներ, փորձ, աշխատանքային փորձ, ինչպես նաև, նրանք կարող են այդ ամենը հետագայում կիրառել ինչ-որ աշխատանք գտնելուց, կապ չունի, թե որ ոլորտում կգտնեն։ Իհարկե ծրագրի շարունակականությունը նաև կայանում է նրանի, որ կարող են արդեն հետագայում, եթե ունեն առաջարկներ, կապված մեր 4 գործատուների հետ, քանի որ արդեն հաջատեղյակ են նրանց գործունեությանը, այսպես ասած, փոխանակվել են կոնտակտային տվյալներով, կարող են հետագայում իրենց առաջարկները ներկայացնել, իսկ դրանից երևի ավելի լավ շարունակականություն ես երևի չեմ տեսնում, ինչպես նաև մեր աջակցությամբ մենք ամեն հարցով պատրաստական ենք նրանց կողքին գտնվելու և ուղորդելու իհարկե, երևի թե շարունակականությունը դա կլինի մեր ծրագրի։ Մեր գործատունները ֆոկուս խումբ քննարկման ժամանակ եւս դրա մասին խոսեցին, որ նրանք պատրաստ են եւ մեծ սիրով, եթե երիտասարդները ունենան իրոք այնպիսի առաջարկ, որ իրենց բիզնեսի համար կլինի զարգացման ինչ որ մի բան, կփորձեն անմիջապես տվյալ երիտասարդին իրենց մոտ աշխատանքի հնարավորություն տալ եւ այդպես։ Քանի որ տվյալ երիտասարդները մեր ծրագրի ընթացքում հիմնականում ձեռք են բերել այնպիսի գիտելիքներ, որ դրանք կոնկրետ մարդիկ անցնում են 5 տարում, սովորում են բուհերում, ինստիտուտներում, դրա համար ես կարծում եմ, որ շարունակականությունը միանշանակ ապահովված է և չուզում եմ նշել նաև, որ որոշ բաները իրենցից է գալիս, իրենք պետք է նպատակասլաց լինեն, պատրաստական լինեն համագործակցելու, որովհետև մենք ամեն հարցում միշտ նրանց կողքին ենք։ Կա ինչ-որ բան, որ կցանկանայիք ավելացնել։ Ուզում ենք շնորհակալություն հայտնել մեր ժամանակ տրամադրելու, մեր ծրագիրը ներկայացնելու և ձեզ հյուրընկալելու համար։ Ես ևս շնորհակալ եմ հովանդակալի ծրույցի համար։ Շարունակում ենք մոլորակը, այժմ Blitz News մոլորակի լրագրողական թիմից։ Վիետնամում հեղեղումների հետևանքով 40-ից ավելի մարդ է զոհվել, 22-ն էլ անհայտ կորած են համարվում։ Թուրքիայի զինուժը սկսել է նոր զինտեխնիկակուտակել Իրաքի հետ սահմանին։ Թուրքական զինուժն այս գիշեր երկրի հարավային շրջանակ նահանգում տեղափոխել է մեծ քանակությամբ տանկային ստորաբաժանումներ։ Օսմանյան կայսրության 34-րդ սուլթան Աբդուլհամիդ II-ի ժառանգները պետությունից պահանջում են սուլթանին պատկանած 7756 գույք պնդելով, որ հենց նրանք են Աբդուլհամիդի ամբողջ ունեցվածքի իրավահաջորդը։ Միացյալ Նահանգների և Թուրքիայի միջև նոր դիվանագիտական ճգնաժամը լուծելու համար ԱՄՆ-ից Թուրքիա կժամանի հատուկ պատվիրակություն։
Ռուսաստանը Հայաստանին տրամադրում է 100 միլիոն դոլարի պետական արտահանման նոր գվարկ ժամանակակից սպառազինության և տեխնիկայի ձեռքբերման մատակարարումների ֆինանսավորման համար։ Հայկական կողմը վարկի փաստացի օգտագործած գումարը կմարի 15 տարվա ընթացքում տարեկան 3%-ադրույքով։ Սիրիայում սպանվել է 50-ամյա ահաբեկիչ Սալի Ջոնսը, ով հայտնի է որպես Սպիտակ Այրի։ Բրիտանուին երաժիշտ տերով ընդունելով իսլամ, սկսել է զբաղվել մարդկանց հավաքագրմամբ իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման համար։ Պենտագոնը Հյուսիսային Կորեայի դեմ ավիահարվածներ է մշակել։ Գերզանիային ռազմավարական ռմբակոծիչները թռիչքներ են իրականացրել կորեական թերակղզու տարածքում։ Հայաստանում ավելի քան 7 միլիոն մարդ հաճախում է հատուկ տարեցների համար նախատեսված համալսարաններ կամ նմանատիպ այլ կրթական հաստատություններ։ Մայնի Ֆրանկֆուրտում այդվել է 7-հեյի փայտի աշտարակը, որը 43 մետր բարձրություն ուներ։ Կառույցը 1931 թվականին քաղաքի ամենահայտնի շինություններից մեկն էր և մտնում էր երկրի 5 ամենաբարձր փայտի աշտարակների հնգյակը։ Թուրքիան մեղադրել է Դանիային ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևի խախտման համար, դա տեղի է ունեցել այն բանից հետո, երբ դանիական իշխանությունները հրաժարվել են Թուրքիային արտահանձնել ահաբեկչության համար կասկածվող 42-ամյա Իբրոհիմ Ժով Ասպարովին։ Ամերիկայի Միացյալ Նահանգները Ռուսաստանի սահմանների մոտ մերձ Բաքյան երկրներում մի ամբողջ դիվիզիա է տեղակայել։ Իրանում մինչև տարեվերջ տեղի կունենա Ռուսաստան-Իրան-Ադրբեջան եռակողմ հանդիպումը։ Ինչ եղանակ սպասել առաջիկայում կներկայացնի իմ գործընկեր Անի Անդրեասյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում միայն հաճելի լուրեր, ցտեսություն։Եղանակի տեսության աջակիցն է Eva Dent ստոմատոլոգական կլինիկան։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում օկտեմբերի 13-ին և 14-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, սակայն 15-ին շրջանների զգալի մասում, իսկ 16-ին հյուսիսային շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ հնարավոր է քամու ուժգնացում 15-ից մինչև 20 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 14-ից 3-ը կբարձրանա 1-ից 2, բայց 15-ից 3-ը կնվազի 2-ից 3 աստիճանով։ Լոռու մարզում օկտեմբերի 13-ին ամենուրեք կպահպանվի անպամած եղանակը, երեկոյան ժամերին ավելի պարզ կա և արևային։ Ջերմաստիճանն առայժմ էականորեն չի փոխվի, ամենաբարձրը կգրանցվի 19 աստիճան տաքություն։ Այժմ դիտարկենք տարբեր քաղաքներում։ Տաշիրում կանխատեսվում է 5-ից մինչև 14 աստիճան տաքություն։ Ալավերդիում կգրանցվի գիշերը 8, ցերեկը 16 աստիճան։ Սպիտակում կգրանցվի 6-ից մինչև 18 աստիճան տաքություն։ Ստեփանավարում ջերմաստիճանը կլինի գիշերը 6, ցերեկը 15 աստիճան։ Վանաձորում օկտեմբերի 13-ին կգրանցվի 8-ից մինչև 19 աստիճան տաքություն։ Երևանում կպահպանվի 9-ից մինչև 20 աստիճան տաքությունը։ Մայրաքաղաքում ամբողջ օրը կլինի բացարձակ արևային։ Աշնան խոնավ եղանակները շրջանցել են հյուսիսային Կալիֆոռնիան, որտեղ շարունակվում են դեռևս հանգստյան օրերին բռնկված անտառային հրդեհները։ Երաշտային 4 պայմաններում առաջացած և ուժեղ քամուց տարածված հրդեհները հասել են մի շարք քաղաքների շրջաններ, որոնք հայտնի են իրենց խաղողի այգիներով։ Այսօրվա դրությամբ արդեն հայտնի է 17 զոհերի և գրեթե 200 անհայտ կորած մարդկանց մասին։ Ամբողջությամբ այրվել են գրեթե 2000 բնակելի տներ։ Բնակիչների տարհանումը շարունակվում է, քանի որ դեռևս հնարավոր չէ կրակը հանգցնել։ Կալիֆոռնիայի նահանգապետը դիմել է խնդրանքով նահանգը հայտարարել բնական աղետի գոտի, ինչի դեպքում որտեղի մարման աշխատանքներին կմիանա նաև ազգային գվարդիան։ Եղանակային նորություններն այսօր այսպիսին էին։ Ցտեսություն։